Չեմպիոնների լիգայի կիսաեզրափակիչում գերմանա-իսպանական երկու դիմակայությունների ժամանակ գերմանական ակումբները զարմացրեցին ամբողջ աշխարհին, անակնկալ կերպով խոշոր հաշիվներով հաղթելով իսպանական գրանդներին։ Մինչ իսպանացիները տխրում են, գերմանական ակումբները մտածում են Ուեմբլում կայանալիք եզրափակիչի մասին։ Ֆուտբոլային կրքերը թեժն նաև Հայաստանում։ Համացանցում ակումբների երկրպագուները միմյանց չեն խնայում։ Ռեալի, Բարսելոնայի, Բորուսիայի և Բավարիայի երկրպագուները միմյանց չեն խնայելու նաև այստեղ, Լայմ Արենայում։ Գերմանա-իսպանական ֆանատների արճակատումը Լայմ Արենայում։ Լայմ Արենա։ Ուրբաթ օրը 19:45-ին Լայմով։